Եթե ուզում ես տոնական օրերին խուսափել թունավորումներից և այլ վատ հետևանքներից, ապա լսիր այս ռիլը մինչև վերջ, շատ կարճ է։ Ամենաառաջինը՝ ոտքերից խմիչքները և պարացետամոլը անհամատեղելի են։ Երկրորդ, մի խառնիր մի քանի տեսակի, էլ չեմ ասում գույների ոգելից խմիչքներ։ Երրորդ, մի կեր աղցաններ ոչ մեկի տանը, որոնք հատկապես պատրաստված են մայոնեզից, թթվասերից և էլի ինչ-որ տարօրինակ բաղադրություններից, էլ չեմ ասում հունվարի 2-ին, 3-ին, 4-ին, 5-ին, 6-ին, հասկանալի է։ Եվ որ ամենակարևորը, չորրորդ, մի գնա այն բարեկամի տուն, ում չես տեսել ամբողջ տարին և ճիշտն ասած մի քիչ էլ չես սիրում։ Շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ։